Բարև ձեզ, ուրեմն անցյալ անգամ մենք տեսանք ինչպես կարելի է ստեղծել մի հատ նոր React project, անելով MPX, հետո Create React App և իհարկե project-ի անունը. Մենք նաև տեսանք, որ ուրեմն երբ որ մենք առնչվում ենք React-ի հետ, մենք DOM element-ներ չենք ստեղծում, այլ ստեղծում ենք ուրեմն React-ի element-ներ, որոնք որ հետո կպցնում ենք իրար, հանձնում ենք React-ին և նա ուրեմն նկարում է էկրանի վրա. Ստեղծում ենք component-ները ուղղակի function գրելով, HTML-ի ստրուկտուրան մենք կարող ենք արտահայտենք JSX լեզվով, որը հենց JavaScript-ի մեջ միանգամից կարող ենք գրենք։ Եվ մենք նաև տեսանք, որ ուրեմն հենց այս JSX-ի մեջ մենք կարող ենք գրենք կամ օգտագործենք մեզ ստեղծած component-ները։ Այսինքն մենք կարող ենք օգտագործենք եւ սովորական HTML element-ներ, եւ մեզ ստեղծած component-ները, որոնք որ իհարկե պետք է սկսեն մեծատառով։ Հետո ամեն ինչը, երբ որ մենք ուրեմն հավաքում ենք, մենք ասում ենք React DOM.render, որպես ինքը սկսի նկարելը, տալիս ենք իրան մեր ծրագիրը, որ մենք ստեղծել ենք, եւ այն element-ը, որի մեջ ուզում ենք, որ ինքը նկարի։ Այդքան բան։ Կարծում եմ, այսքանը պարզ էր։ Հիմա, դա գիտակցելով, եկեք ուրեմն նայենք մի հատ լրիվ նոր ստեղծած project։ Ես նորից այցի npm npx create react app, ես անգամ hello 2 ստեղծեցի իրեն, հիմա եկեք ուրեմն իրեն ուսումնասիրենք։ Հիմա նոր term ստեղծված մի հատ project եմ բացում, hello 2, ահա։ Ուրեմն, եթե իրեն ուսումնասիրենք, նույնպես public-ի մեջ կտեսնենք, որ ուրեմն կա index.html, որը ունի մի հատ div, որը ունի id root, դա գիտենք, նորություն չէ։ Նաև կա մի հատ source, որի մեջ կա մեր index.js-ը։ Հիմա եկեք ուրեմն ստեղ մի հատ նայենք, հասկանանք ինչ է կատարվում։ Կա React DOM.render, okay, դա այսինքն մենք React-ին ասում ենք, դե սկսի, անցի գործի։ Նկարիր այս element-ի մեջ այս ինֆորմացիան։ Իսկ ինչ է այս ինֆորմացիան։ Դե սա իրականում մի հատ component է, որը React team-ն է ստեղծել, որը ուսումնասիրում է մեր կոդը եւ մեր ինչ որ առաջարկներ է տալիս console-ի մեջ, թե ինչպես մենք կարող ենք մեր կոդը գրենք ավելի լավ, ավելի օպտիմալ ձևով։ Եվ սա արդեն մեր ուրեմն ծրագիրն է, app ծրագիրն է, app component-ն է։ Բայց որտեղ է այդ app component-ը։ Ես այդ function չեմ տեսնում, որը ստեղծում է app-ը։ Իրականում ինքը import է արվում ուրիշ file-ից։ Եթե ուրեմն module-ների մասին դուք ծանոթ չեք կամ module-ների հետ ծանոթ չեք, մի հատ ուրիշ վիդեո եմ ստեղծել, որը որ բացառում եմ module-ների մասին, հղումը վիդեոյի տակ կլինի ես։ Okay, ուրեմն շարունակեցինք։ Ուրեմն սա ուրեմն import է անում, կետ նշանակում է հիմիկվա directory-ից, այսինքն source-ից /app, այսինքն app ստեղա։ Հիմա, եթե նկատել եք, ստեղ .js չկա։ Եթե կոնկրետ .js չեն գրում, ինքը ենթադրում է, որ JavaScript file-ը եւ տենց էլ բացում է։ Okay, այսինքն մենք կարող ենք ստեղ գրենք .js եւ ինքը կաշխատի նույնպես։ Եվ եթե մենք ուրեմն մտնենք app.js-ի մեջ, մենք տեսնում ենք, ահա, okay, սա մի հատ component է, որին հետո մենք export ենք անում որպես default։ Okay, արդեն ամեն ինչ լավ է, ամեն ինչ շարունակական է։ Հիմա եկեք այս ինֆորմացիան ամենը ջնջենք եւ ուղղակի ստեղ գրենք hello Armenia։ Հիմա եկեք ուղղակի այս ծրագիրը աշխատացնենք, այս լոգոն էս մենք էս պետք չի, աշխատացնենք, որ տեսնենք ինչ է կատարվում։ Հիմա դրա համար պետք է terminal, որովհետեւ մենք գրենք yarn start։ Մենք կարող ենք terminal ծրագիրը օգտագործել կամ git bash-ը, կամ եթե Visual Studio Code-ը օգտագործում, կարող ենք գնանք ստեղ view terminal, եւ ահա խնդրեմ մեզ համար բացում է command line interface, որ մենք գրենք yarn start, ինքը ուրեմն աշխատացնում է մի հատ նոր web server ծրագիր, որը կաշխատի 3000 port-ի վրա, եւ ուրեմն խնդրեմ տեսնում ենք hello Armenia։ Հիմա եթե նկատել եք, hello Armenia-ն գտնվում է մեջտեղը։ Ինչու՞։ Դե նախ եւ առաջ եկեք ուսումնասիրենք այս JSX-ը։ Ինչպես տեսնում եք, ստեղ գրած է class name։ Այդ ինչա class name։ Class name-ը դա class-ն է։ Այսինքն հիշում եք, երբ որ մենք CSS-ով եթե ուզում ենք style անենք կամ ձև տանք ինչ-որ մի element-ին, մենք իրեն կարող ենք տանք class attribute, չէ՞։ Բայց JSX-ը, եթե հիշում եք, ես ձեզ ասում էի, որոշ բաներով տարբերվում է սովորական HTML-ից, սա տարբերությունից մեկն է։ Մենք չենք գրում class, այլ գրում ենք class name, okay, class name app։ Իսկ ստեղ վերևը, քանի որ մենք import ենք անում CSS file, այդ CSS file-ի մեջ այս class-ին մենք տվել ենք text align center։ Եթե դա փոխենք, դարձնենք, չգիտեմ, color red, ինքը կլինի սովորական կարմիր եւ իհարկե այլ մեջտեղը չի լինի, այլ մի քիչ ձախ, դեպի ձախ, չէ՞։ Եկեք այս մնացած CSS-ը հանենք, այս բանը մեզ ընդհանրապես պետք չէ։ Save-ենք անում, okay։ Հիմա վերադառնանք մեր app.js-ին։
Եկեք մի քիչ ուսումնասիրենք սա։ Okay, բացի դրանից, որ ստեղ կա class name, այս փակագծերը ինչ են։ Սա ինչ որ նորություն է մեզ համար, չէ՞։ Մենք ուրեմն երբ որ գրում ենք, մենք գրում ենք այսպես. I sense եւ ահա, խնդրեմ։ Հիմա սա հանգիստ աշխատի, ինչպես տեսնում եք, ստեղ կա hello Armenia, ամեն ինչ okay է։ Այդ փակագծերը ինչի համար էին։ Դե եթե տեսնում եք, ուրեմն այս div-երը, այս div-ը, սկիզբ եւ վերջը, մի տեսակ նույն գծի վրա չեն։ Դա մի քիչ տհաճ է։ Լավ կլինի, որ իրանք լինեն այս sense, սիրուն, այս sense նույն գծի վրա, չէ՞։ Բայց խնդիրը ինչու՞մ է, որ JavaScript-ում եթե մենք return-ից հետո ամիջապես իր աջ կողմից ինչ-որ բան չենք գրում, JavaScript-ը նայում է, ասում է, «Օ, միգուցե բան չի վերադարձնում»։ Ու տենց էլ ավարտում է, այսինքն այս ֆունկցիան վերադարձվում է undefined։ Բայց մենք ուզում ենք վերադարձնենք սա, չէ՞։ Հետևաբար մենք ինչ ենք JavaScript-ին ասում։ Ասում ենք, «Okay, return անում ենք այն ինչ-որ սրա եւ IS փակագծի մեջտեղն»։ Եվ JavaScript-ը արդեն հասկանում է, ասում է, «Okay, լավ, դե մտնում եմ սրա մեջ եւ վերցնում եմ այս ինֆորմացիան եւ դա էլ կվերադարձնեմ»։ Okay։ Էլի եմ ասում, այսինքն այս փակագծը նրա համար այն հարմար, որպեսզի այդ առաջին element-ը լինի ոնց որ նույն գծի վրա, էլի ոչ թե տենց մի տեսակ շեղված։ Բայց այն էլ կաշխատի, այն էլ կաշխատի, խնդիր չկա։ Okay, հիմա եկեք ուսումնասիրենք մեր ուրեմն այս ստեղծած element-ը։ Ուրեմն ինչպես տեսնում եք, ուրեմն root-ի տակ մենք ստեղծել, մենք նկարել ենք մեր div-ը, որը ունի class app։ Եթե նկատել եք, այս class name-ը թարգմանվել է դեպի class եւ app, դա իր արժեքն է։ Եվ իր մեջ գրված է hello armenia, եւ քանի որ app-ը ունի համապատասխան CSS, որը ասում է իր ներքին գույնը պետք է լինի կարմիր, մեր տեքստը նկարվում է որպես կարմիր։ Okay, հուսով ես քանը պարզ է։ Okay, այլ ինչ կարող ենք անենք մեր ոնց որ JSX-ով։ Նայեք ստեղ, մենք կարող ենք ուրեմն JSX-ի մեջ գրել JavaScript։ Նայեք։ Եկեք ստեղծենք մի հատ փոփոխական name, որը թող լինի Խաչատուր։ Օրինակ։ Չէ՞։ Հիմա, եթե մենք ստեղ գրենք hello name, չէ՞, այսպես։ Ինքը կնկարի hello name, չէ՞, որտեվ ի՞նչ տարբերություն։ Սա ինքը ընդունում է որպես սովորական text։ Բայց մենք իրեն կարող ենք ասենք, իրեն ասելով JSX-ին ասենք, որ սա սովորական text չի, ինչպես որ hello-ն, այլ իրականում JavaScript է, ինքը փոփոխական է։ Այսինքն մենք կարող ենք իրեն փաթեթավորենք այդ խուճուճ փակագծերով։ Այ հիմա արդեն ինքը կասի hello եւ արդեն սա ինքը չի ընդունում որպես տեքստային name, այլ JavaScript-ի փոփոխական name-ը, որի արժեքը Խաչատուր է։ Եվ այսպես մենք կարողանում ենք ուրեմն JSX-ի մեջ դնել JavaScript։ Cool։ Այլ ինչ կարող ենք անենք։ Դե եկեք ուրեմն ստեղծենք մի հատ ուրիշ component, եկեք source image մի ոպե, մի հատ new file ստեղծենք, թող լինի by, ինչու՞ չէ։ Ասենք թե ստեղծում եք մի հատ component by, եւ եկեք այս component-ին export անենք, export default by։ Ահա։ Հիմա այս function-ը իհարկե պետք է վերադասնի ինչ-որ JSX, նենց որ թե վերադասնի մի հատ div, որի մեջ կա by։ Ես գիտեմ, շատ հրաշալի component-ը։ Հիմա այս component-ին, որպեսզի օգտագործենք ստեղից, պետք է իրեն import անենք, այնպես որ անում ենք import by from get/by։ Այսպես։ Էլի, ստեղ կարող ենք .js գրենք կամ առանց .js-ի ինքը ընդհանրի, որ .js է։ Հիմա ստեղ մենք կարող ենք իրեն օգտագործենք, օրինակ, այսպես, by։ Այդ կամ բան օգտագործեցինք եւ ահա խնդրեմ ստեղ գրվեց by, չէ՞։ Հիմա component-ը ֆունկցիա է, չէ՞։ Ֆունկցիա է, որը վերադարձնում է ինչ որ մի արժեք, նո, այս պարագայում JSX, չէ՞։ Բայց ֆունկցիաները նաև կարող են ընդունեն արժեք։ Okay, բայց ինչպես կարող ենք մենք փոխանցենք ինչ որ մի արժեք component-ին։ Նայեք ստեղ։ Ուրեմն մենք app-ի մեջ երբ որ by-ն օգտագործում ենք, մենք ստեղ կարող ենք ավելացնել մի հատ attribute, օրինակ name, թող լինի Joe։ Օրինակ sense։ Հիմա այս name-ին ոնց ընդունենք by-ի կողմից։ Նայեք ստեղ, ուրեմն by-ը ստանում է մի հատ object, ում անունը կարող ենք դնել props։ Այդ object-ին ուրեմն կցած են բոլոր այն արժեքները, որոնք որ մենք փոխանցել ենք։ Այսինքն այս պարագայում մենք փոխանցեցինք name, չէ, որի արժեքը Joe է։ Հետևաբար մենք ստեղից կարող ենք ասենք props.name։ Այսինքն այսա կլինի արդեն Joe։
Դենց որ սա եկեք վերագրենք ինչ որ local փոփոխականի մեջ եւ այն օգտագործենք այստեղ։ Այդքան բան։ Հիմա եթե save ենք անում, ստանում ենք by Joe։ Էլի եմ ասում, ինչ է կատարվում։ Ուրեմն ստեղ մենք օգտագործում ենք մեր ստեղծած component-ին, իրեն փոխանցում ենք name անունը Joe արժեքով։ Այս name անունը Joe արժեքով գնում է եւ մտնում է այս object-ի մեջ, որից մենք կարդում ենք name-ը եւ ստանում ենք Joe։ Այդքան բան։ Եվ հետո նկարում ենք էկրանի վրա by Joe։ Հեշտա, չէ՞։ Հիմա եկեք էլի մի քիչ ինֆորմացիա փոխանցենք by-ին, այնց որ կարող ենք գանք ստեղ app եւ բացի ասենք անունից, եկեք նաեւ փոխանցենք, չգիտեմ, age, որը թող լինի, չգիտեմ, 33 եւ չգիտեմ, gender, male։ Ասենք տեսած մի բան, չէ՞։ Այս ամբողջ ինֆորմացիան նույնպես մենք կարող ենք արթանք ստեղից, այսինքն կարող ենք ասենք թող age-ը թող լինի props.age եւ gender թող լինի props.gender։ Եվ իհարկե այս ամենը կարող ենք ուղղակի նկարենք էկրանի վրա age եւ gender, ասենք թե sense։ Խնդրեմ, by Joe 33 male, հա՞։ Այսպես մենք կարող ենք շատ պարզ, ոնց որ մի տեղից մյուստեղ, մի component-ից ուրիշ component փոխանցենք արժեքներ։ Հիմա նայեք ստեղ։ Ստեղ մենք փոխանցում ենք 33, չէ՞, բայց սա ոնց որ տեքստային 33-ա, չէ՞։ Մենք կարող ենք փոխանցենք 33-ը որպես արժեք, ինչպես JavaScript-ով։ Ուրեմն սա փոխում ենք, դարձում ենք JavaScript եւ դնում ենք JavaScript-ի թվային 33, այսպես։ Հիմա եթե մենք գանք ստեղ, մենք հիմա այս age-ին կարող ենք ասենք գումարել 2։ Save անենք եւ ախա խնդրեմ ինքը դառնում է 35։ Ինչու՞, որովհետեւ այս age արժեքը իրականում թվային JavaScript-ի թվային 33 է, որին երբ որ գումարում ենք 2, ստանում ենք 35։ Հիմա եթե վերադառնանք app-ին, մենք նույնպես կարող ենք ուրեմն name-ի արժեքը փոխանցենք որպես JavaScript-ի արժեք։ Օրինակ, ստեղ կանստե գրենք ուրեմն Joe, մենք կարող ենք դա տեղը ասենք, որ հիմա JavaScript ենք գրելու, եւ օրինակ փոխանցենք name փոփոխականը, որը իր մեջ ունի իհարկե խաչատուր արժեքը, չէ՞։ Այսինքն հիմա մենք կտեսնենք by խաչատուր 35 male։ Եվ այսպես շատ պարզ մենք կարողանում ենք ուրեմն մի component-ից, որը ֆունկցիա է, փոխանցենք ուրիշ component-ին, որը ֆունկցիա է, ինչ որ արժեքներ։ Հետո այդ component-ը օգտագործելով այդ փոխանցած արժեքները իր գործը անում է, նկարում է ինչ որ JSX, որը արդեն արտահայտվում է այստեղ, չէ՞։ Եվ իհարկե React-ը այդ ամենը վերցնում է եւ գցում է էկրանի վրա։ Այդքան բան։ Հուսով եմ, այսքանը պարզ էր, մենք շուտով կհանդիպենք։ Առաջ։